Շարունակում է Մոխրոտի երազները հեռուստասերիալը։ Ամենայն հավանականությամբ որոշ ժամեր անց հեռուստասերիալում կհայտնվի Էլան, ով կլինի Ռաֆիի եղբոր հետ։ Էլան կլինի անհավասարակշիռ ոչ ադեկվատ վիճակում։ Ռոբերտը ամենայն հավանականությամբ գնալով ավելի ու ավելի կմտերմանա Սառայի հետ։ Էլայի բոլոր բարեկամ հարազատները կսկսեն փնտրել Էլայի երեխային, և Էլայի երեխային գտնելուց հետո ամենայն հավանականությամբ Ռոբերտը և Էլան կմիավորվեն։ Մենք հետևենք հեռուստասերիալի զարգացումներին այդ ամենն իմանալու համար։